Ավելի քան 4 ժամում է մեր մեքենան Երևանից Սպիտակի ոլորանն էր հասնում։ Ճանապարհը գրեթե անանցանելի է դարձրել տարվա առաջին ձյունեն։ Ըստ օդերևութաբանների, մեկ օրում 1 ամսվա նորմայի չափ ձյուն է եկել Հանրապետության հյուսիսում։ Ռիաթազայի ցիլքար դրսում կենթանի շունչ չկա, հանկարծակի վրա հասած -4 աստիճան ցուրտը մարդկանց տներում է փակել։ Արագածոտնի համեմատաբար տաք շրջաններում -1 աստիճան է։ Ձյունը գյուղերի ճանապարհներն է փակել։ Մեր ճանապարհները փակա։ Ո՞նց փակա։ Հետո փակա լրիվ։ Էսի է գյուղ տանող ճանապարհը փակա։ Գյուղ տանողն ենի է, էսել էս տարածքի հատվածն է։ Էսի բերքու բարուն լավն է, պատը չի, բայց ընդհանուր վարորդների համար վատ։ Ուժեղացված ծառայության են անցել ոստիկաններն ու փրկարարները։ Մաղթման աշխատանքներ իրականացվում է, բայց ես պայի դրությամբ մաս եմ անցանելի։ Բեռնատարների համար բան անցանելի է, թե չէ։ Վերևով չէ, փակա բեռնատարների համար։ Հասկացա, դուք ուժեղացված ծառայության եք, չէ՞, ներքին գործերի նախարարությունը։ Այո, ես պայի դրությամբ։ Քանի մեքենա եք օգնել դուրս գալ արգելափակումից։ Այդպես չեմ հիշի։ Հարեկային ծառայության լեյտենանտը դժվարանում է հաշվել, թե քանի մեքենայի են դուրս բերել արգելափակումից Արագածոտնի մարզում Ռիաթազա ցիլքար ճանապարհին։ Ապարանից Վանաձոր ճանապարհին այս ման մագնիշի մեքենան արդեն 10-րդն է, որ ֆիքսում է մեր տեսախցիկը, ինչպես է արգելափակվել եւ չի կարողանում առաջ շարժվել։ Մեքենայի վրացի վարորդը ասում է, անակնկալ ձյունը իրեն 1000 գործից հետ է գցել։ Ավելի վատ վիճակում են հայ վարորդները։ 3-7 կեսօրին է Տաշիրից Երևանի ճամփան բռնել Պավելը։ 36 ժամ է ձյան գերության մեջ է մեքենան Սպիտակի ոլորաններում։ 3 ժամը 4-ից դեռ է վրաց։ Գիշերվանից, հա՞։ Չէ՞ք 4-ից։ Դե հիմա է 4-ը։ Միսուտկա էլի արդեն։ Հա՞։ Միսուտկա։ 3 ժամից էստե 24 ժամ արդեն։ Հա։ Բա ո՞նց եղավ դից որ արգելափակվեց։ Դե ձում եկավ արգելափակվեց էլի։ Ըստ պարեկների 1000-ից ավելի մեքենաներ են արգելափակված եղել այս ճանապարհին, ոչ միայն բեռնատարներ։ Լուսաբացի ճանապարհները ամբողջությամբ փակված են եղել, ես բայն անցանելի են, բայց ոչ բեռնատար մեքենաների համար, բեռնատարները մենակ իջնելու համար են անցանելի։ Լեյտենանտն ասում է, առավոտյան 8-ից են սկսվել ճանապարհների մաքրման աշխատանքները։ Աղու ավազ լցնող մեքենաները դադարեցրել են աշխատանքները, երբ կեսօրից հետո նորից սկսել է ձյուն գալ։ Ալբերտ Սերոփյան, Հենրիկ Համազասպյան, Հայլուր։